ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը սկսեց մարզական հավաքը ՀՖՖ տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայում։ Հավաքական հրավիրված 29 ֆուտբոլիստներից 27-ն արդեն միացել են թիմին։ Հավաքականին չի միանա Լուկաս Սելարայանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան Կոլամբուս Քրյու ակումբից ստացել է պաշտոնական գրություն, որում նշվում է, որ Լուկաս Սելարայանը մկանային վնասվածք ունի և բաց կթողնի մոտավորապես 4-ից 6 շաբաթ։ Սարգիս Ադամյանը հավաքականին կմիանա մայիսի 31-ի առավոտյան։ Մոսկվայի Սպարտակը նվաճեց ֆուտբոլի Ռուսաստանի գավաթը եզրափակիչում 2-1 հաշվով պարտության մատնելով Մոսկվայի Դինամոին։ 11-րդ րոպեին խաղի հաշիվը բացեց Սպարտակի հարձակվող Ալեքսանդր Սոբոլևը։ 56-րդ րոպեին Դինամոյի պատասխան գոլը խփեց կիսապաշտպան Արսեն Զախարյանը։ Սպարտակի հաղթական գոլը 73-րդ րոպեին գրանցեց հոլանդացի հարձակվող Քվինսի Պրոմեսը։ Սպարտակը դարձավ Ռուսաստանի քառակի գավաթակիր։ Նախորդ անգամ տիտղոսը նվաճել էր 2003 թվականին։ 19-ամյա իսպանացի Կարլոս Ալկարասը դուրս եկավ թենիսի Ֆրանսիայի բաց առաջնության 4-րդ եզրափակիչ։ Աշխարհի 6-րդ ռակետը մրցեց 25-րդ ռակետ ռուսաստանցի Կարեն Խաչանովի հետ և հաղթեց 3 սեթում՝ 6-1, 6-4, 6-4։ Կիսաեզրափակիչի ուղեկրի համար Ալկարասը կխաղա Գերմանիայի ներկայացուցիչ Ալեքսանդր Զվերևի հետ։ Ռոլան Գարոսի մրցանակային հիմնադրամը 43 միլիոն 600 հազար եվրո է։ Մեծ սաղավարտի մրցաշարերի 21-ակի հաղթող Ռաֆայել Նադալը դուրս եկավ Ֆրանսիայի բաց առաջնության 4-րդ եզրափակիչ։ Իսպանացի թենիսիստը 4-րդ շրջանում մրցեց կանադացի Ֆելիքս Օժե-Ալյասիմի հետ և առավելության հասավ 5 սեթում՝ 3-6, 6-3, 6-2, 3-6, 6-3։ Մրցախաղը տևեց 4 ժամ և 23 րոպե։ Նադալի հաջորդ մրցակիցը կլինի աշխարհի առաջին ռակետ Սերգ Նովակ Ջոկովիչը, որը առավելության էր հասել արգենտինացի Դիեգո Շվարցմանի նկատմամբ՝ 6-1, 6-3, 6-3։ Ջոկովիչը պաշտպանում է անցած տարի նվաճած տիտղոսը։ Մադրիդի Ռեալի 36-ամյա կիսապաշտպան Լուկա Մոդրիչը հաստատել է, որ երկարաձգելու է պայմանագիր իտալացի Կարլո Անչելոտի գլխավորած թիմի հետ։ «Այո, ես կմնամ Ռեալում, կհանդիպենք հաջորդ մրցաշրջանում», ասել է Մոդրիչը։ Ավարտված մրցաշրջանում Լուկա Մոդրիչը Ռեալի հետ մասնակցել է 45 հանդիպման, խփել 3 գոլ, կատարել 12 գոլային փոխանցում։ Մոդրիչը 2012-ին Լոնդոնի Տոտենհեմից 35 միլիոն եվրոյի դիմաց տեղափոխվել Ռեալ, որի հետ դարձել է Իսպանիայի երակի չեմպիոն, Չեմպիոնների լիգայի հնգակի գավաթակիր, աշխարհի քառակի ակումբային չեմպիոն, Եվրոպայի երակի սուպերգավաթակիր, Իսպանիայի քառակի սուպերգավաթակիր, մեկ անգամ էլ Իսպանիայի գավաթակիր։ Լիվերպուլի սենեգալցի հարձակվող Սադիո Մանեն համաձայնության է հասել Գերմանիայի չեմպիոն Մյունխենի Բավարիայի հետ։ 30-ամյա ֆուտբոլիստը 3 տարվա պայմանագիր կկնքի ակումբի հետ։ Բավարիան Սադիո Մանեի տրանսֆերի համար Լիվերպուլին կառաջարկի 30 միլիոն եվրո և բոնուսներ։ Սադիո Մանեն 2016-ին է Սաութհեմփթոնից տեղափոխվել Լիվերպուլ, որը նրա համար վճարել էր 41 միլիոն եվրո։ Սադիո Մանեի պայմանագիրը նախատեսված է մինչև հաջորդ մրցաշրջանի ավարտը։ Լիվերպուլում Մանեն մասնակցել է 269 հանդիպման, խփել 120 գոլ, կատարել 48 գոլային փոխանցում։